Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, Ֆրանսիայի արտգործնախարար Ստեֆան Սեժուրնեն Փարիզում պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ համատեղ ասուլիսում նշել է, թե խոսել են նաև Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, ընդգծել Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության սպառնալիքի մասին։ Ըստ Սեժուրնեի, Ադրբեջանի հռետորաբանությունը գնալով անվերահսկելի է դառնում, կեղծ լուրեր ենք տեսնում, որոնք հաճախ Հայաստանին մեղադրում են էսկալացիայի համար, թեև Հայաստանը հավանաբար միակ երկիրն է, որը ցանկանում է և փորձում է խուսափել հակամարտությունից, նշել է Ֆրանսիացի նախարարը։ Ֆրանսիայի նախարարը նաև առաջարկել է Եվրամիության մակարդակով պատժամիջոցներ մտցնել ռուսական ապատեղեկատվություն տարածողների դեմ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը Ստեֆան Սեժուրնեի հայտարարությունները անհիմն է որակել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության խոսնակը նշել է, թե Ֆրանսիան ակնհայտ լարվածություն է ստեղծում տարածաշրջանում և խոչընդոտում է խաղաղության գործընթացին։ Ըստ Հաջիզադեի, ֆրանսիական կողմը լայնորեն զինում է Հայաստանին և խրախուսում տարածաշրջանում միլիտարիզմը, Ադրբեջանին մեղադրում է ագրեսիվ ռետորաբանության մեջ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը Բլինքենը Փարիզում հանդիպել է նաև նախագահ Մակրոնին, քննարկել հակամարտություններն Ուկրաինայում և մերձավոր արևելքում։ Բլինքենը Ֆրանսիայի այցելել Բրյուսել մեկնելուց առաջ, որտեղ ապրիլի 5-ին նախատեսված է իր Եվրահանձնաժողովի նախագահի և Հայաստանի վարչապետի եռակողմ հանդիպումը։ Բրյուսելյան հանդիպումից առաջ Ռուսաստանը բոլոր ջանքերը գործադրում է այն խափանելու համար, ընդհուպ անցել է սպառնալիքների լեզվին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան Զվեզդային տված հարցազրույցում հայտարարել է, թե Երևանը Ղարաբաղի վերաբերյալ որոշումներ կայացրել է ՆԱՏՕ-ի ազդեցության տակ, իսկ հայտարարությունները, թե Մոսկվան և Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը իբր չեն օգնել Հայաստանին տարածաշրջանում իրավիճակի սրման ժամանակ, սուտ են։ Արևմտյան երկրները նրա խոսքով առաջ են տարել Լեռնային Ղարաբաղից Հայաստանի պաշտոնական հրաժարման թեման։ Լեռնային Ղարաբաղի բնակիչների իրավունքները ոչ մի կերպ չեն ներգրավել կամ երաշխավորվել այն փաստաթղթերում, որոնք ստորագրվել են ՆԱՏՕ-ականների թելադրանքով։ Զախարովան նաև նշել է, որ նոր սրացումը Հայաստանի և Ադրբեջանի միջև կախված է միայն այն բանից, թե որքանով պաշտոնական Երևանը թույլ կտա Եվրամիությանը, Միացյալ Նահանգներին և Բրիտանիային ապակառուցողականորեն ազդել տարածաշրջանի և երկրի իրավիճակի վրա։ Սա ոչ այլ ինչ է, քան պարզ սպառնալիք Զախարովայի շուրթերով։ Ասելով, թե Արևմուտքն ու նահանգներն անվստահելի են Հայաստանի համար, Զախարովան նշում է, թե Հայաստանի նոր սերունդը չգիտի պատմության մասին, չգիտի հայ-ռուսական փոխադարձ սիրո և դաշնակցության մասին, բայց թող իմանան, գոնե նայելով մերձավոր արևելքին Ուկրաինային, թեկուզ նույն Սերբիային, և մտածեն, որ այդպիսի արյունալի փորձարարություն կարող են իրականացնել իրենց երկրի հետ, սպառնացել է Զախարովան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի իր էջում տեսանյութ է հրապարակել, որում նշում է, թե Ռուսաստանի հետ կապված հարաբերություններում ոչ մի սխալ բան չեն արել, ըստ Փաշինյանի գործընկերները չեն կարող որևէ նման դեպք ցույց տալ։ Ռուսաստանի Դաշնության հետ կապված մեր հարաբերությունները ոչ մի սխալ բան չեն կարել։ Մեր գործընկերները չեն կարող ցույց տալ մի տեղ, ասել, որ դուք այստեղ այսինչ պարտավորությունը ունեիք, և այդ պարտավորությունը չկկատարե։ Մենք կարող ենք ցույց տալ և ցույց ենք տալիս։ Լեգիտիմ հարցեր ենք բարձրացնում և ակնկալում ենք այդ լեգիտիմ հարցերի բովանդակային պատասխան։ Քանի այդ պատասխանը չի հնչել, ուրիշ ինչ էլ ասվի, դա հարցը չի լուծվելու։ Եվ այս պահին կապ ենք հաստատել Ֆրանսիա և Չեխիա, զրուցելու ենք գրող հրապարակախոս Մարսելի Աբովյան վարժարանի տնօրեն Կարեն Խուրշուդյանի և Չեխիա հայ քաղաքական մեկնաբան Բագրատ Առաքելյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Եվ այսպես, պան Խուրշուդյան, տեսնում ենք Ֆրանսիայում իրադարձությունները բավականին արագ են զարգանում, Ֆրանսիայի արտգործնախարար Ստեֆան Սեժուրնեն Փարիզում պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ հանդիպմանը նշել է, խոսել են Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, ընդգծել Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության սպառնալիքների մասին, ինչպես է գնահատում ապրիլի 5-ից առաջ այս կարևոր հանդիպումները, հանդիպում է տեղի ունեցել նաև նախագահ Էմանուել Մակրոնի հետ, համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն եթերի համար։ Իհարկե, սա պատմական բացառիկ իրավիճակ է հայ ժողովրդի համար, որ առաջին անգամ ֆրանսական
Եվրոպական կայսրությունները հաշվի են նստում Հայաստանի Հանրապետության հետ եւ խոսում են Հայաստանի Հանրապետության պետական, պաշտոնական, ուրեմն տարածքների անձեռնմխելիության մասին։ Մինչդեռ անգամ այն պետությունները, որի ռազմական գործընկեր հանդիսանում ենք մենք, օրինակ հապքի մասին է խոսքս, Հայաստանի Հանրապետության նկատմամբ կատարված ոտնձգությունների վերաբերյալ, այսպես ջուր են առել իրենց բերանները։ Բնականաբար բոլորս գիտենք, որ մենք գտնվում ենք Ռուսաստանի ուրեմն ազդեցության գոտում, ցավոք սրտի դժբախտություն պատմականորեն մեր պետականությանն ու ազգին, որ մեր հարևան պետությունները քաղաքակիր Գերմանիան, Բելգիան, Հոլանդիան, Իսպանիան թեկուզ եւ չեն, այլ մեր հարևան պետությունները Բելիժերան, ուրեմն ծայրահեղ մուսուլմանական ջիհադիստների կարելի ասել հանգրվան հանդիսացող Թուրքիան է եւ Ադրբեջանը։ Ինչ ասեմ, որ ունենք մեկ այլ հարևան, որը գտնվում է երեսփոխան իրավիճակներում, տարվա 4 եղանակներին 4 ձևերով է հանդես գալիս համաշխարհային հանրությանն ու հայ ժողովրդին։ Եվ շատ հստակ գիտենք, որ մեր տարածաշրջանը, որտեղ մենք գտնվում ենք, այդ պետության իշխանության գերտերության շահերը տվյալ պահին համընկնում են մեր ուրեմն թշնամի պետության շահերի հետ, եւ դրա համար հրաշալի էջ է բացվում հայոց պատմության համար վեկտորի փոփոխության։ Այո, պահպանելով նախկին, ինչպես ասում են, ունեցած կայուն հաստատուն հարաբերությունները, ստեղծել նաեւ նոր հարաբերություններ, ավելի նույնքան ամուր, նույնքան կարևոր, քան ասենք օրինակ Ռուսաստանի հետ, եւ անպայման Հայաստանի Հանրապետության համար կենսական է, ինչպես ժամանակին Բենգուրյոնի համար արդիական էր կտրվել փոքրի շատ է ուրեմն սովետական միությունից եւ մոտենալ արևմուտքին։ Սա հրաշալի ուրեմն առիթ է, ես ողջունում եմ բոլոր նախաձեռնողներին եւ հուսանք, որ կպսակվի հաջողությամբ, որում մեծ դեր ունի բնականաբար եվրոմերձեցման հարցում, իհարկե նկատի ունեմ Ամերիկայի ուրեմն դերը եւ հանդիպումը, եւ հուսանք ամեն ինչ լավ կստացվի եւ Հայաստանը հստակ ամուր քայլերով կմոտենա Եվրոպային, եւ գիտենք արդեն Ֆրանսիան օգնում է Հայաստանին, որպեսզի գոնե ունենա մինիմալ պաշտպանվածություն իր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար եւ իր պետականությունը պահպանելու համար, դրանք կլինեն խթան մեր հետագա առաջխաղացման ոսկեդարն անցնելու համար։ Հուսանք այդպես կլինի։ Պարոն Առաքելյան, վերադառնամ ներողություն, եթե թույլ կտաք պատասխանել, իհարկե նույն հարցության մեջ չեն գտնվում մենք, ես եւ Տիկին Զախարովան, որ նա հայտարարում է իբրև թե Հայաստանի Հանրապետության մերօրյա երիտասարդությունն ու առհասարակ հանրությունը տեղյակ չի հայոց պատմությանը կամ մեր հարաբերություններին, կարծում եմ Տիկին Զախարովան տեղյակ չի մեր հարաբերությունների եւ պատմության եւ թշվառագույն էջերից եւ ուրեմն բետոնյան կոմունիստական ուրեմն կապանքներից։ Լավ կլիներ, որ նա ծանոթանար այդ էջերին, Չարենցից մինչեւ վերջերս։ Պարոն Առաքելյան, դուք ընդհանրապես ինչպես եք գնահատում այդ կարևոր հանդիպումը եւ դրա ֆոնին Ռուսաստանից հնչող արդեն շատ լրջագույն սպառնալիքները այսօր արդեն բաց տեքստով, հա, Զվեստային տված հարցազրույցում Մարիա Զախարովան այսպես կոնկրետ շանտաժի սպառնալիքների լեզվով է խոսում, եթե Հայաստանը այս հանդիպմանը մասնակցում է եւ կարևոր պայմանավորվածություններ են ձեռք բերվում, ինչը տեղի ունենում, իսկապես արտաքին քաղաքական վեկտոր է փոխում Հայաստանը այս հանդիպումով եւ խզում հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Բարի ձեզ Սիրանուշ, բարի ձեզ պարոն Խուրշուդյան։ Սկսում նրանից, որ ինչպես եմ գնահատում Ռուսաստանի այդ հիստերիկ խուճապը, ես դա այդպես կանոմ էի, մի շպաղեր չեմ կտնում, այդ խուճապը արդեն վերջին, ասենք մի քանի ամիսների ժամանականդ մեջ տևում է, և դա պայմանավորված է նրանով, որ Ռուսաստանը հասկանում է, և երեդվի արդեն հասկացել է,
Եթե այնտեղ ընդհանրապես գիտակից մարդիկ գործ ունեն կառավարության մեջ, իրենք հասկացել են, որ Հայաստանը իրենք կորցրեց, արդեն կորցրել են։ Եվ հիմա այս սպասվելիք հանդիպումների, որոնք որտեղ են ունենալ Բրյուսելում, բառացիորեն վաղը արդեն, մենք էլ արդեն մեր ինչ-որ նոր ապագան կարող ենք ստեղծել իբրև պետություն, այստեղ պետք է գիտակցել, թե և ոչ միայն գիտակցել, այլ նաև քարոզել այն բանը, թե ինչ հսկայական հնարավորություններ է տրվում, կարող է տրվել Հայաստանին այն դեպքում, եթե մեր կառավարությունը հերթական անգամ ինչ-որ չեզրափակվի ընդհանուր ինչ-որ ռևերանսներով և ոչ մի կոնկրետ որոշում չընդունի հերթական անգամ, հուսով եմ, որ դա այդպես չի լինի, և ուզում եմ խոսալ այն հնարավորությունների մասին, որոնք որ բացում են Հայաստանի առջև, դա և ռազմական ոլորտում հնարավորություններ են, արդեն բազմաթիվ երկրներ, անձինս Ֆրանսիան առաջարկել է, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները առաջարկել են Հայաստանին զինօգնություն, այն զենքը, որի մասին Ադրբեջանը կարող է միայն երազել, այնտեղ տեխնոլոգիական զարգացած հնարավորություններ ունեցող զենքը, որը որ կարող է ռեալ սառեցնել Ալիևի ախորժակները, դա խոսքը գնում է նաև տնտեսական գործոնի մասին, որ Հայաստանի առջև բացվում է հսկայական մի շուկա, և հսկայական հնարավորություններ, որոնք որ առաջարկվելու են և արդեն են առաջարկվել Եվրոմիության կողմից, հասկանում եք, յուրաքանչյուր պետությունը, որը որ նույնիսկ դեռ չմտած Եվրոմիություն, բայց արդեն համաձայնությունը տված և այդ գործընթացը սկսում է Եվրոմիության մուտքի հետ կապված, այդ պետությունը ինքը ստանում է աննախադեպ ֆինանսական օգնություն և ինտելեկտուալ ամենակարևորը օգնություն, որպիսի իր տնտեսությունը կարողանա դիվերսիֆիկացիայի ենթարկել, որպիսի կարողանա համապատասխանել որոշակի չափանիշների, որոնք որ այսօր գործում են Եվրոմիության մեջ, և Հայաստանի համար, դա Հայաստանի տնտեսության համար, դա կարող է լինել պատմական մի հնարավորություն պոկվել ընդհանրապես այն սովետական անցյալից և մտնել լրիվ ուրիշ իրականություն։ Ես օրինակի համար կարող եմ բերել, ասենք, նույն Չեխիան, որը որ Եվրոմիություն է մտել, Եվրոմիության ոնց որ համաձայնությունը տրվեց, եթե չեմ սխալվում, 2004 թվականին, և քայլ առ քայլ Չեխիան սկսեց այդ հսկայական ռեֆորմները, որոնք որ բերեցին ի վերջո նրան, որ նու պարզապես այնպես բառացիորեն միջին աշխատավարձը 2004 թվականին կազմում էր, եթե չեմ սխալվում, մոտավորապես 200 եվրո Չեխիայում, հիմա կազմում է համարյա թե 1500 եվրո, մարդկանց կենսամակարդակը անհամեմատ բարձրացել է, անգամներով է բարձրացել, հսկայական ծավալների ճանապարհաշինությունը տեղի ունեցել Չեխիայում, հսկայական չափերի քաղաքական քաղաքաշինությունը նաև տեղի ունեցել, տնտեսությունն հսկայական քայլերով ընդլայնվել, հա, հիմա Չեխիայում արտադրում են ամեն ինչ, ինչ-որ բան արտադրել էին, բայց դա տեխնոլոգիապես դա հետամնաց ավելի արդյունաբերություն էր, իսկ հիմա Չեխիայի արդյունաբերությունը դա այն արդյունաբերությունն է, որը որ ասենք չգիտեմ, նույն Airbus-ների համար ասենք ինչ-որ մասեր են արտադրում, տեսնում ենք բոլորս Շկոդա մեքենաները, Տատրաները և այլն և այլն, ուզում ասեմ, որ Հայաստանը այդ պոտենցիալը ինքը ունի, և մենք ունենք այդ ինտելեկտը, որպիսի կարողանանք այդ ամենը մարսել, և ընդամենը
Ես չեմ կասկածում նրա մեջ, որ եթե մեր կառավարությունը, մեր ժողովուրդը ճիշտ ընտրություն կատարի հիմա և ճիշտ ուղով շարժվի, ընդամենը 10 տարի հետո մենք կդառնանք մի շատ լուրջ խաղացող այս տարածաշրջանում և անգամներով կկարողանան գերազանցել նույնիսկ այդ նավթամթերքային տնտեսությունը մեր հարևանների և կարողանանք իրանց համար արդեն անհասանելի բարձունքներ գրավենք։ Պան Խուրշուդյան, այ ինչ եք կարծում, Հայաստանը իսկապես գնում է այսպես ամբողջովին եվրոինտեգրման ճանապարհով, եվրամիության թեկնածու, անդամ թեկնածուի հայտ ներկայացնելու ճանապարհով, կա իսկապես այդպիսի ձգտում, ցանկություն, թե Հայաստան ուղղակի պարզապես անում է քայլեր, որովհետև այսպես նեղացած է Ռուսաստանից, Ռուսաստանին մեղադրում է իր պարտավորությունները չկատարելու մեջ, արդյոք կա այն գիտակցումը, որ Հայաստան իսկապես այդ արժեքային կարևոր փոփոխությունն է կատարում? Գիտեք, նախ եւ առաջ եկեք մեղադրանքի դաշտից անցնենք արձանագրված դաշտ, լինենք ավելի օբյեկտիվ, հայկական կոմպոնենտը դնելով մի կողմ, համաշխարհային հանրությունն ասում է, որ գոյություն ունի սուտ, գոյություն ունի սարսափելի սուտ և գոյություն ունի ռուսական ճշմարտություն։ Սա հայերը չեն ասում, սա ասում է համաշխարհային հանրությունը, մինչև ուրեմն Ուկրաինայի պատերազմին հասնելը։ Եվ արձանագրենք մեղադրական դաշտից անցնելով այն հանգամանքը, որ ՀԱՊԿ-ը եղավ անգործունակ, Հայաստանի Հանրապետությունը տարիներ շարունակ, չեմ ուզում ասել տասնամյակներ, մեր տարիներ շարունակ ապավինեց մի ռազմաքաղաքական կառույցի, որը պետք է պաշտպաներ Հայաստանի Հանրապետությունը, ազգաբնակչությունը, նրա պետական տարածքը, այսօր ջերմուկի վերևում դեռ ուրեմն ունենք գրավյալ հողեր, Ադրբեջանը այնտեղ նստած է, ինչ է անում ՀԱՊԿ-ը։ Սրանք մեղադրանքներ չեն, սրանք իրական, ուրեմն օբյեկտիվ դատողություններ են, արձանագրված դեպքեր են, որ Հայաստանը չունի այլ ընտրանք, կամ գնալու է ինքնապաշտպանման, այսինքն ինքնասպանության, կամ պետք է ընտրի այլ ճանապարհ, որով կկարողանա զինվի։ Եվ այլ ճանապարհը զինվելու դեռ իմ համար ամպագորգոր են հասել, ամթամագրվել Եվրոպական Միությանը, դառնալ Եվրոպայի լիիրավանդամ, դրանք մի փոքր ամպագորգոր բառեր են, դեռ շուտ է դրան հասնելու համար, մինչդեռ ես կուզենայի հենց վաղը լիներ։ Բայց որ Հայաստանը պարտավորված է այլընտրանքային ճանապարհով գտնել պաշտպանություն, այլընտրանքային ճանապարհով զինել, սպառազինել իր բանակը, այլընտրանքային ճանապարհով բարձրացնել իր տնտեսությունը, դա ամենօրյա արդիական, ուրեմն մարտահրավերն է, որը պարտավոր է Հայաստանը այդ հարցերը լուծել։ Եվ ուրախություն բոլորիս, որ Եվրոպան նույնպես մեկնում է իր ձեռքը, բայց ուշադրություն պետք է դարձնենք, որ Եվրոպան առանձին էլեկտրոն չէ, գոյություն ունի նաև Միացյալ Նահանգների, ուրեմն գործոնը, որը չպետք է մոռանալ, քանի դեռ չկա կանաչ լույսը Միացյալ Նահանգների կողմից, ինձ թվում է Եվրոմիություն անմիջապես ինտեգրումը դեռ երկար ճանապարհ ունի անցնելու, որովհետև Եվրոմիությունը ինքն էլ կարծես թե անկախ կառույց չէ, նայել ունի իր կախվածությունները, այսօր կախված է ադրբեջանական գազից անգամ, ինչևէ, ես լույս եմ տեսնում, տեսնում եմ հույս և վստահաբար այլընտրանքային ճանապարհով առանց որևիցե թշնամական ուրեմն հարաբերություններ ստեղծելու, և մենք գիտենք, որ ոչ մի սխալ քայլ չի արել Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության միակ սխալն այն էր, որ Հայաստանի Հանրապետությունը որոշեց ապրել այլևս դեմոկրատական ճանապարհով և դուրս գալ այդ պետությունների հարճությունից կամ այդ պետություններին դուրս գալուց, և դա չեղավ ուրեմն սեպտեմբեր, հոկտեմբեր 44-օրյա պատերազմի արդյունքում, այլ դա եղավ դրանից ավելի վաղ և պատերազմն էր դրա արդյունքը։ Եվ կարծում եմ, որ պետք է հուսալ, ապավինել, վստահել, քայլել դեպի առաջ, դեպի եվրոպական դեմոկրատիան, լույսը, և առաջին
հանգամանքը, որ պետք է ես հորդորեմ հայ ժողովրդին, երբեք չմտածեն, որ եվրոպացին գալու է պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը։ Ուղղակի հարկավոր է օգտվել այս առիթից, սպառազինվել, բարձրացնել երկրի էկոնոմիկան, երկրի պաշտպանվածությունը, եւ մենք ինքներս ենք պաշտպանելու եւ մեր երկիրը, եւ մեր պետականությունը, եւ ուրեմն բարգավաճելու մեր տնտեսությունը։ Դա մեր գործոնն է, մինչև բնականաբար կանթամակցենք հուսամյոր Եվրոմիությանը։ Պարոն Առաքելյան, Զախարովայի այս պարնալիքները եւ երբ նա նշում է, որ նոր զրացումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կախված է միայն այն բանից, թե որքանով պաշտոնական Երևանը թույլ կտա Եվրամիությանը, Միացյալ Նահանգներին եւ Բրիտանիային ապա կառուցողականորեն ազդել տարածաշրջանի եւ երկրի իրավիճակների վրա, ըստ էության սա ոչ այլ ինչ է, քան ուղիղ սպառնալիք Զախարովայի շուրթերով, այսինքն Հայաստանը, եթե մասնակցում է ապրիլի 5-ի հանդիպմանը, խորացնում հարաբերությունները Միացյալ Նահանգների եւ Եվրամիության հետ, Ռուսաստանի կողմից հայտարարություններից զատ մենք տեսնել ենք կոնկրետ գործողություններ։ Գիտեք, մինչ Տիկին Զախարովայի խոսքերին անդրադառնալը, ես կուզենայի հարգելի պարոն Խուրշուդյանի աստվածի վրա մի փոքրիկ արձագանք տալ, այն ինչ որ վերաբերվում է շատ երկար այդ ճանապարհին, որը որ Հայաստանին սպասում է մինչև Եվրոմիության մտնելը. Ես կասեի իմ կարծիքով, իմ կարդ համոզմամբ, 22 թվականի փետրվարի 24-ից հետո այդ ժամանակը սկսել է վազել, եթե ոչ 10 անգամ ավելի արագ, համենայն դեպս մի 2-3 անգամ ավելի արագ է արդեն տևում, և Եվրոպան այսօր հասկանում է այն մարտահրավերները, որոնք որ իր առջև կանգնած են, և իր համար այդ խնդիրը, ոչ թե խնդիրը, այդ իրավիճակը, որը որ պետք է իրենց միացվեն մի քանի երկրներ, այն թվում Ուկրաինան, Մոլդովան, Վրաստանը և հնարավոր է Հայաստանը, եթե մենք այդ քայլին կոնկրետ դիմենք, հա, ես կարծում եմ, որ դրա վերաբերյալ Եվրոպայի համար դա մեծ խնդիր չի կազմի, այն ինչ որ վերաբերվում է ինչ որ կախվածության, ասենք Ադրբեջանի գազը Եվրոպայի ընդամենը 3%-ն է պահովում գազի, որից որ իրենք կարող են հանգիստ հրաժարվել, եւ պետք է ասեմ, որ այդ գազը հիմնականում Հունգարիա է գնում եւ մի քիչ գնում է Իտալիա։ Իսկ տնտեսության տեսակետից, հա, Եվրոպան ունի այդ ֆինանսական հնարավորությունները, որպեսզի ընդունի այդ բավականին, նույն չհաշված Ուկրաինան, բնականաբար, բայց Մոլդովան, Վրաստանը եւ Հայաստանը բավականին փոքր պետություններ են, եւ այդ տնտեսության տեսակետից այդ միացումը Եվրոպայի հետ մեծ խնդիր եվրոպական տնտեսության համար չի կազմի։ Հիմա վերադառնամ Տիկին Զախարովայի ասած խոսքերին, դա իհարկե սպառնալիք է, և այդ սպառնալիքը մենք առաջին անգամ չի որ լսենք, բազում անգամ արդեն տարբեր տրիբունաներից, պարզապես այդ տրիբունաների բարձրությունը կամաց-կամաց վեր է աճում, ոնց որ, հա, սկզբից դա ինչ-որ բլոգերների մակարդակով էր խոսում դրա մասին, որ տեսեք, հիմա կդառնաք ուրեմն Զապտնի Ադրբեջան, բան սենց ինչ-որ բաներ էին խոսում, հիմա կամաց-կամաց գնում է վերև, արդեն հասել է ոչ միայն Զախարովային, այլ և իր ղեկավարին, այդ վերջին տված հարցազրույցի մեջ ինքը նույնպես սպառնալիքները հնչեցրել Հայաստանի հանդեպ, մենք պետք է դրա հանդեպ ավելի սառը լինենք, հասկանալով, որ եթե գործը հասել է ուղղակիորեն սպառնալիք Ռուսաստանի կողմից, դա խոսում է միմիայն այն բանի մասին, Ռուսաստանի և Ադրբեջանի կողմից, եթե նկատել եք, հիմա Թուրքիան լուրում ու չնստած է, բան չի ասում, հիմնականում սպիկերները խոսում են Ռուսաստանից և Ադրբեջանից, հա, դա խոսում է իրենց անատամությունից, իրենք հասկանում են, որ Ռուսաստանը հանձինս հասկանում է, որ ինքը չի կարող պատրվել մի քանի ֆրոնտի վրա, մի չի կարող պատրվել և 2-3 ինչ-որ ուղություններով արդեն պատերազմ սկսել, հիմա ինքը պարզապես ահուդող վախ է ուզում առաջացնել հայերի մոտ,
Մենք բոլորս տեսնում ենք ինչպես են իրենք վերջին հնարավորություններով փորձում այդ 5-րդ շարասյունը Հայաստանում վերջը վերջով ինչ որ չափալախներ կներեք արտադրության համար տալով, բանանելով, ասում են վերկացեք, գնացեք փողոցներ, բան, փորձում են մեր Արցախից տեղահանված հայրենակիցներին են ինչ որ լոզունգներ հնչեցնում, որ տեսեք, ուրեմն Փաշինյանի կամ Հայաստանի շնորհիվ դուք կորցրեցիք ձեր տները, բան, դե մի բան արեք, իրանց հետ ոնց որ երկրորդ խոսքն է, որ իրանք չեն հնչեցնում, որ դուք եկեք փողոցները, չգիտեմ ինչ արեք, բերեք ձեր լավ ղեկավարներին, նախկին, հա, այդ ամանում իրանց անատամությունը այսօր իմ կարծիքով ակնհայտ է, եւ դա Եվս մեկ անգամ ոնց որ հաստատում է այն ուղու ճշտույնությունը, որը որ մենք այսօր բռնել ենք ու որը որ մենք փորձում ենք շարժվել։ Եթե մեր քաղաքական էլիտան, մեր կառավարությունը այդ կամքը կարողանա իրագործել։ Եթե ամփոփենք այս երկուսը, դա ուզում եմ անպայման անդրադառնալ այս արդին, որն է լինելու մաքսիմում առավելագույնը, որ մենք կարող ենք ստանալ ապրիլի 5-ի այդ կարևոր հանդիպումից, բան Խուշուդյան, ձեր կարծիքով։ Ապրիլի 5-ին, եթե մենք ստանանք մինչև օրս Ֆրանսիայի մատակարարած ուրեմն սպառազինության առավելագույնը մատակարարումը, ստանան գարանտիաներ, որ Հայաստանի Հանրապետությունը մինչև ատամները կլինի զինված եւ մեր ճանապարհը տեսլական հստակ կլինի Եվրոմիության լիրավ անդամ դառնալը, դա մենք այլևս երաշխիքները դրանք են, որովհետեւ մենք եվրոպական մակարդակում ապահովել ենք մեր բոլոր երաշխիքները։ Եվրոպան ասում էր Հայաստանի Հանրապետությանը, ճանաչեք Ալմատայի, ուրեմն ձեր որոշումը, ձեր պետությունների կայացած որոշումը, որպեսզի մենք կարողանանք ձեզ աջակցենք, ձեր տարածքը երկրագնդի վրա տեղ չունի, որը իր դրոշը պետք է ունենա, հստակեցեք, դելիմիտացրեք, որպեսզի հասկանանք, ում ենք օգնում եւ ինչպես։ Եվ ամեն դեպքում ես ուզում եմ լինել մի փոքր զգուշավոր։ Երբեք ոչ ոք ոչ ոքին լավություն չի անում անվճար, նամանավանդ մեր օրերում, Եթ իրենց իսկ պետությունները ունեն ֆինանսների դժվարությունների, խնդիրների հսկա տեղատարապ։ Եվ պետք է զգուշավոր լինել բոլոր ազգաներում, լինի Եվրոպայի հետ ունեցած հարաբերություններում, թե Ռուսաստանի, լի իրավ ինքնական ոչ ոք չի գալու ոչ մեզ պաշտպանի, ոչ մեր սահմանները, պետք է հասկանանք ընդհանուր շահ հասկացողությունը, հիմա այո, Ռուսաստանին թուլացնելու համար տարածաշրջանում եւ Անդրկովկասից Ռուսաստանին դուրս բերելու համար Եվրոպան ունի շահ, եւ մեր շահերը համընկնում են մեր տարածքային ամբողջականությունը եւ եվրոպական շահերն իրար հետ, եւ պետք է բնականաբար հայ ժողովուրդը օգտվի դրանից, բայց պետք է անպայման լինենք զգուշավոր, մինչեւ երբ ենք կարող մենք այդ շահը սպասարկել եւ սպասարկվել այդ շահից, եւ չստացվի այնպես լավություն անենք մյուսին, ամբողջապես կորցնենք մեր պետությունը, բացելով Թուրքիայի հետ սահմանը, եւ գիտեք ինչ է Հայաստանի Հանրապետության բյուջեն, 5 միլիարդ, ասենք 7 միլիարդ եվրո, իսկ ամենաաղքատ միլիարդատերը Թուրքիայի ունի տասնյակ միլիարդներ, եւ Երևանի ամբողջ էկոնոմիկան 2-3 թուրք գրավելով մեր երկիրը ամբողջապես կցնցեն, դրանից էլ պետք է լինենք զգուշավոր, հասկանում եք, պետք չի անկուրորեն հավատալ եվրոպական ուրեմն արժեքներին ու գնալ, բայց տվյալ դեպքում ոչ թե միանալ Ֆրանսիային, որտեղ մեր սահմանները Ֆրանսիայի հետ չեն, այլ Թուրքիայի հետ են, մեր սահմանները Վրաստանի հետ են։ Մենք, ես կուզենայի, որ լինեինք եվրոպական պետությունների, թեկուզ Բելգիայի, ինչպես ասացի քիչ առաջ, Չեխիայի թեկուզ փոխարեն կուզենայի լինենք, որովհետև անմիջապես հպված ենք եվրոպական, այլ եվրոպական արժեքներ կրող պետությունների, Սլովենիա, Սլովակիա եւ այլն եւ այլն, բայց մեր հարևանը, որը մտերիմ է ուրեմն ՆԱՏՕ-ին, դա Թուրքիան է, դրանից էլ պետք է զգուշավորություն անպայման մենք ունենանք, մինչև ուր ենք համաձայն, որ Եվրոպան իր ներկայությունը պահի Հայաստանում։ Բնականաբար մեր շահերից է տվյալ պահին բխում
որ նրանք մեզ օգնեն, սպառազինեն ընդդիմանալու Ադրբեջանի ուրեմն բաղձին, հա, կուլ տալու մեր տարածքները եւ որին օգնում է բնականաբար Ռուսաստանը, իր դրված ականներն է, վաղուց դրված ականներն է մեկ առ մեկ պայթեցնում, եւ պետք է չվախենալ բացարձակապես Ռուսաստանից անել համարձակ քայլեր, այսինքն մի կողմում լինել համարձակ, մյուս կողմում լինել զգուշավոր։ Շնորհակալ եմ, պարոն Խորշիդյան, պարոն Արաքելյան, խնդրեմ կարճ ձեր արձագանքը, ժամանակը սպառվել է, համեցեք։ Իմ արձագանքը այն է, որ ես շատ կուզենայի, որ ապրիլի 5-ին այդ հանդիպման ժամանակ արդեն կոնկրետ մշակվեր ճանապարհային քարտեզը, որը որ կհանի Հայաստանի, Ռուսաստանի սապոգի տակից, այսպես ասեմ, և հնարավորություններ կստեղծի, որպեսի Հայաստանը շարժվի դեպի եվրոպական ընտանիք բոլոր իր հետևանքներով. Շնորհակալ եմ շատ մեզ միանալու համար, հիշեցնեմ, որ զրուցում էինք գրող հրապարակախոս Կարեն Խորշուդյանի և Չեխիա հայ քաղաքական մեկնաբան Բագրատ Արաքելյանի հետ։